Բարև ձեզ, Աբովյանից եք դուք։ Ոչ, Չէ, ոչ։ Աբովյանից չեք։ Եկել եք, բայց մասնակցեք։ Չէ, չեմ մասնակցում։ Ինձ չի հետաքրքրում ինքը ճիշտն ասած։ Բացարձակ չեմ էլ ուզում անունը լսեմ, ձայնը լսեմ։ Նյարդերի վրա ազդում է։ Ամեն ինչը իրա։ Ես չեմ էլ ընտրել իրան, ճիշտն ասած։ 21-ին չեք ընտրել։ Բացարձակ, ոչ։ 18-ին էլ չեք։ 18-ին էլ չեմ ընտրել։ Նույնիսկ հարազատներիս ասել եմ չընտրեք, եթե հարգում եք ինձ, դրա անունը մի տվեք։ Կանխազգացել է։ Իրա դատարկությունը, անգրագիտությունը, այդ իրա գորգորալով խոսելը, դա հարիր չի մեր ազգին, մեր ազգը զուսպ, հավասարակշռված, տանող, որը որ իրա մոտ չկա այդ հանդուրժողականությունը, չեմ սիրում իրան, իրա էությունը, իրա կառավարման ոճը, խոսելաձևը չեմ ընդունում։ Հիմա ասում է, այդ 8 տարին հասկացանք, բայց 23 գլուխ ոչնչացրել է, մնացել է եռագլխի վերջին դևերի վերջին 3 գլուխները։ Ինձ մանդատ տվեք, սատկացնեմ, կզցնեմ, Իրան ով ա կզացնելու, այսքան որ թալանեց իրա կինը ինքը, այն մալալետկա աղջիկը։ Մի կյանք աշխատեցինք, 45,000 թոշակ ենք ստանում։ Այդ ոնց եղավ, որ իրանք տենց եկան, չտեսած պատից կախ, տեսան ճակատից կախ։ Այդ ոնց եղավ, ումից են ավել իրանք։ Իսկ մարդիկ քրտնաջան տանջվե աշխատել են։ Էդ ում ա տանում դատի, բա իրան ով դատի, Աստված։ Ամբողջ մի ազգ կոտորեց։ Գետինը մտնի Նիկոլը, մենակ էդ կարամ ասեմ։ Գետինը մտնի ու դուրս չգա էլ ընդեղից։